Ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության ղեկավարների պաշտոնները դեռ չեն քաղաքականացվի։ Իմ քայլական պատգամավոր պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանի հորդորին նախագծին դեմ քվյարկելու հետևեցին խմբակցության գործընկերները։ Լուսավոր Հայաստանի օրինագծին կողմեր միայն Լուսավոր Հայաստանը։ Ագելի նախագահ, առաջարկում եմ քվյարկության դնել ազգային ժողովի որոշումը, նախագիծը առաջին ընթերցման կարգավիճակ վերադարձնելու մասին համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի։ Էդմոն Մարուկյանի այս առաջարկի հեղինակն է Վլադիմիր Վարդանյանը։ Դեռ նախորդ նիստին էր պայմանավորվածություն ձեռք բերվել լուսավորի նախագիծը երկշաբաթի աժամկետում լրամշակելուց հետո նորից բերել նիստերի օրակարգ առաջին ընթերցման։ Կողմ 113-0 ձեռնապահ 0 որոշումն ընդունվել է։ Իմ քայլական պատգամավոր Վարազդատ Կարապետյանն առաջարկում է Սևանա լճից այլևս ոչ մի լիտր ավել ջրարջ իրականացնել։ Բացի օրենքով սահմանված առավելագույն 170 միլիոն խորանարդ մետրից, նույնիսկ ծայրահեղ իրավիճակներում պատգամավորը սխալ է համարում գյուղատնտեսական խնդիրները Սևանի հաշվին լուծելը, այլապես զգուշացնում է կորուստն անդառնալի կլինի։ Իհարկե դա կբերի էլեկտրաէներգիայի լրացուցիչ ծախսերի, բայց մենք չենք կարող Սևանի ներկա վիճակը և ընդհանրապես որևէ ծախս էլեկտրաէներգիայի համար ոռոգման ջրին ուղղվող համադրել իրար հետ։ Ավել ջրարջ իրականացնելու Վարազդատ Կարապետյանի հիմնավորումները կառավարության համար բավարար չեն։ Գործադիրը դեռ պատրաստ չէ հրաժարվել լրացուցիչ ջրարի առաջարկով խորհրդանին դիմելու իր հնարավորությունից, սակավաջրության պայմաններում այլ ընտրանք ասում են չունեն։ Այդ 3 միլիոն խորանարդը, որ մենք հիմա վերցնում ենք այս վերջի փուլի համար ոռոգման սեզոնի, եթե մենք դա մղեինք պոմպերով, ես հնչեցնեմ ձեր թույլտվությամբ թիվը, դա մոտավոր պետք է լիներ 35 միլիոն դրամի հոսանք։ Իսկ այդ 3 միլիոն խորանարդ ջուրը ընդամենը 0.3 սանտիմետր։ Եթե մենք ուզում ենք Սևանի մակարդակը բարձրացնել, մենք պետք է մտածենք Արփասևանը, ինչու 250 խորանարդ մետր չի կարող ջուր թողել Սևան, ինչու է միշտ ավելի ցածր եղել։ Միգուցե այնտեղ վերանորոգման կարիք կա եւ դրանով զբաղվենք։ Եվ վերել ենք փաստորեն նախագիծ, որը ոչ մի խնդիր չի լուծում։ Մինչ Գորգիսյանն ու այլ պատգամավորներ հիմնավորում էին, թե որ դեպքում Սևանի մակարդակը կբարձրանա, իմ քայլական պատգամավոր Սերգեյ Ատոմյանը հակառակ հարցի պատասխաններ փնտրում։ Իսկ որ դեպքում լճի մակարդակը չի իջնի, եթե Սևանից ավել ջուր բաց թողնեն, թե չթողնեն։ 170 միլիոն խորանարդ մետր վերցնելու դեպքում կա հաշվարկներ, որոշ տարիներ այդպես պահելու դեպքում մակարդակը Սևանի կբարձրանա, թե կնվազի։ Անայ Թովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։